Кристаллайн, Амов Джуж, Патмаканах Пюриц. Բարի ռոզալյան, բարևձեզ։ Մի քանի հարցեր եք առանձնացրել, որոնց կանդրադառնանք եւ երևի թե սկսենք մեր զրույցը քաղաքապետարանից։ Մի մասը Հայաստանի, մյուս մասը Բաքվի բանդերում են, Արցախի ռազմական ու քաղաքական էլիտան Բաքվի բանդերում է, համեցեք։ Մարիամ ջան, սկսենք։ Լավ, բարևձեզ, բարևձեզ հարգելի ժողովուրդ։ Սկսենք այն բանից, որ Արցախի քաղաքական էլիտան գտնվում է Բաքվի բանդերում։ Դուք պատկերացնում եք ագրեսոր Ադրբեջանը ձերբակալել է հայ հերոսներին։ Արցախի քաղաքական էլիտան կարելի է հաշվել հերոսներ, բացի մեկ անձնավորությունից, որի անունն է Արայիկ Հարությունյան։ Նրանից բացի բոլորը հերոսներ են, որոնք գտնվում են Բաքվի բանտերում։ Ամենասարսափելին այն է, որ մենք հայերս Հայաստանի Հանրապետությունը լռում ա։ Լռում ա մի բանի համար, որ այս տականք ադրբեջանական իշխանությունները իրենց անվանում են տերորիստներ։ Դուք պատկերացնում եք 30 տարի Մինսկի խումբը, Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, Ռուսաստանը տերորիստների հետ բերեգավորների մեջ են եղել։ Աստված իմ, ինչ սարսափելի է, ինչ տականք իշխանություն ունենք մենք, իշխանություն, որը դավաճանել է իր հայրենիքը, իշխանություն, որ այնքան անգրագետ է, որ Ալմատայի հռչակագրով Արցախը հաշվում է Ադրբեջանի կազմ։ Մինչ այդ Լարիսա Ալավերդյանը և Միհրան Շահազարդյանը ցույց տվեցին, որ Ալմատայի պայմանագրով Արցախը ընդհանրապես Ադրբեջանի կազմում չի, ու աշխարհին ցույց տվեցին այն ժամանակվա հայկական իշխանությունները, որոնց իհարկե ես չեմ ընդունել, չեմ ընդունում, բայց անգամ այն ժամանակվա հայկական իշխանությունները գրել էին հապավումով, որ այդ միությանը կարան միանան Արցախի Հանրապետությունը նույնպես, ես ենք ԱՊՀ երկրների միությանը։ Լավ, դա թողենք, վերադառնանք մեր Հայաստանի քաղ բանտարկյալներին։ Մեր բանտերը լցված են քաղ բանտարկյալներով։ Ալբերտ Բազեյան, Արագած Ախոյան, Գյորգի Խաչատուրով, Նարեկ Մալյան, Աշոտ Արմեն Աշոտյան և շարունակ շատ շատերը։ Բոլորի վրա քրեական գործեր են արուցում Բագրատյան, Հրանտ Բագրատյան, Անժելա Թոմասյան, Գարիկ Գալեյան, Տաթև Արցախ և չեմ կարող թվարկել անունները մարդկանց, ինչքան շատ են։ Բանտերը լցված են քաղ բանտարկյալներով։ Ինչ ենք մենք մտածում։ Սա հանձնեց մեր հայրենիքի մի մաս Արցախը, հայ ազգի բնորանը։ Սա սկսել է հանձնել դիլիմ-դիլիմ Հայաստանի տարածքները։ Հայ ժողովուրդ, ինչ ես դու մտածում, դու ուզում ես ունենալ հայրենիք, թե ուզում ես թափառական լինել, գաղթական։ Ոտքի կանգնի, սիրելի ժողովուրդ, քո միասնության մեջ ա քո ազորությունը, ոտքի կայնի, որպիսի հաղթենք, ոտքի կանգնի, խնդրում եմ։ Այո, շատ շատ վատ բաներ են եղել 30 տարվա մեջ, բայց այսպիսի դավաճանություն չի եղել։ 30 տարվա մեջ թուրքը վախենում էր ձեն հանել։ Ես շատ շատերիդ հասկանում եմ ձեր ատելությունը դեպի նախկին իշխանությունները,
Բայց արեք դա թողենք։ Արեք թողենք, սխալներ ունեցել են բոլորը։ Արեք թողենք, արեք համախմբվենք, արեք միասնական փորձենք պայքարել, փորձենք հաղթել։ Միասնական մենք կհաղթենք, թե ադրբեջանցում, թե ներքին թշնամուն, սիրելի ժողովուրդ, ոտքի կանգնի։ Ինչու հանրությունը անտարբերություն է ցուցաբերում Արցախի գործի նկատմամբ եւ չի գիտակցում, որ նույնը սպառում է նաեւ այլևս Հայաստանին։ Մարիամ ջան, հանրությունը մի տեսակ շոկի մեջ է։ Հանրությունը չի կարողանում հասկանալ, որ նույն բախտը սպասում է մեզ, հայ ժողովուրդ։ Տարբերություն չկա Արցախահայությանը թե մեզ։ Մենք գնում ենք դրա ճանապարով։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ ձեզ, ոտքի կանգնիր։ Արեք հասկանանք մի բան, կանգնենք ոտքի, կառուցենք մեր երկիրը։ Միասին, համախմբված, մի կտոր հացա կիսենք իրար հետ, մի բաժակ ջուրա կիսենք իրար հետ, մեր հայրենիքը կառուցենք, հզորացնենք, արեք լինենք միասին, անենք ամեն ինչ մեր երկիրը փրկելու համար, խնդրում եմ, հայ ժողովուրդ, ոտքի կանգնի, եթե դու ուզում ես հաղթել, դու պետքա ոտքի կանգնես, դու պետի չնայես ովա հովանավորելու նոր իշխանապողությունը, որովհետև ընկնելու եք նույն օրը, պետքա ոտքի կանգնես, ինքդ ուժ դնես ոտքի կանգնել։ Մեկ էլ այսպես կոչված ընդդիմադիրներին, հերիքա իրար քարկոծեք, հերիքա, ովա բերել, ինչա արել, ովա բերել, ովա բերել, սխալները շատ մեծ են, մեր կոմից էլ ժողովուրդ, եթե մենք իշխանություններին մեղադրում ենք անցյալի, մենք մեղքերը չենք ընդունում, չենք կարողանում հասկանալ։ Մենք մելակ թողեցինք Սերժ Սարգսյանին, որին գցեցին ալիգարխների գրպանը, եւ դրանից հետո մենք իրանից ինչ էինք պահանջում, այդ մարդուց, որ սաղ աշխարը վրա էր տվել այդ մարդուն, արեք թողենք հանգիստ այդ մարդուն, ծեմբոլ է այդ մարդը, որ հրաժարվել է իշխանության իր ավակնություններից, արեք միախմբվենք, արեք միավորվենք, բոլոր կուսակցությունները միասին համախմբվեք, համախմբվեք, որ մենք կարանանք պայքարենք այս տականքների դեմ։ Հայ ժողովուրդ, խնդրում եմ քեզ, ամսի 23-ին ժամը 4-ին Բաղրամյան 26-ի դեմ միասին շարժումը ցույց ակցիա է անում, իր հարցերն է տվել այս ոչնչություններին և հիմա պահանջում է հրաժարականը այս իշխանությունների, պետք է ամեն ինչ անել, որ խորհրդական ընդդիմությունը իմպիչմենթ հայտարարի այս իշխանություններին, ամեն ինչ, մենք պետք է օգնենք ընդդիմությանը, որպիսի կատարվի իշխանապողություն, սրանք ուզում են գնալ նոր արտահերտ ընտրությունների, պետքա ամեն ինչ անել, թույլ չտալ դա, հայ ժողովուրդ, դուք ճիշտ հասկացեք, դավաճանի օրակարգով չի կարելի գնալ ընտրությունների, չի կարելի, պետքա հեռացնել սրանց իշխանությունից, պետքա լինի ժամանակավոր կառավարություն, որից հետո պետքա նոր ընտրություններ լինել, ձեզ փորձում են էլի խապել, այս վիժվածքներ ուզում են իրանց կյանքը երկարացնել, չհամաձայնվեք, դուրս եկեք փողոց, դուրս եկեք փողոց և կանգնեք, ոչ ոք չի ասում, դուրս գաք ինչ-որ շշեր նետեք կամ ճամփափակեք, պետք չի, դուրս եկեք փողոց և կանգնեք և պահանջեք սրա հրաժարականը, սա լիգիտիմ չի, սա 21 թվիշ չի եղել լիգիտիմ, ես հասկանում եմ, սա չի եղել, որովհետև 200,000 անց եղելակեղծված քվեաթերթիկներ անձի, հասկանում եք, մի ընդունեք իրա սահմանադրական դատարանի որոշումը, դա Նիկոլական սահմանադրական դատարանի որոշումը եղել,
Այս մարդը մինչև այսօր լիգիտիմ չի։ Մինչև այսօր դուք անտարբերությամբ ես ձեզ լավ հասկացա Երևանի ընտրությունների ծավականու, որ դուք սաղին ասեցիք, հելեք ռադեղ եք, այո թողելն է ռադեղն են, այո արեք կազմեք մի նոր ուժ, միայն ուժը համախմբված պրոֆեսիոնալների, որոնք կարողանան այս երկիրը փրկել։ Ես ձեզ լավ հասկանում եմ, բայց մի եղեք այդքան անտարբեր ձեր հայրենիքի, ձեր ժողովրդի հանդեպ։ Խնդրում եմ ձեզ, ու բավական է անընդհատ ասեք ով ա բերել, ով ա բերել, բերել են թուրք ադրբեջանական ոհմակը անգլոսաքսերի հետ միասին, բավական է ձեր մեջ թշնամիներ մանգակ, թշնամիները հիմա իշխանությանն են, իշխանություն մեջ են, խնդրում եմ հայ ժողովուրդ, խնդրում եմ ոտքի կանգնի, սպասում ենք ձեզ ամսի 23-ին, ժամը 16:00-ին, խնդրում եմ ձեզ, ուրիշ բան չեմ կարող ասել, ամեն խոսալը ավելնորդ եմ համարում, որովհետև ձեզանից ամեն մեկը կարա դառնա քաղ բանտարկյալ, կարան լցեն բանտերը, այս ոչնչության համար կապչունի 3 միլիոնին կարող ա զոհաբերի, միայն իր իշխանությունը պահի, ուշքի արի, խնդրում եմ, ուշքի արեք, մի եղեք անտարբեր ձեր հայրենիքի, ձեր ընտանիքի, ձեր ծնողների, ձեր գերեզմանների, ձեր մշակույթի հանդեպ, սիրելի ժողովուրդ, ոտքի կանգնի, ոտքի կանգնի, կողքներդ կանգնենք, կանգնած ենք, մինչ գերեզման, մինչև մեր հայրենիքը կփրկենք, չեմ կարողանում այդ կերպ ասել, այն ինչ որ կատարվում այս երկրում դա սարսափելի է, մենք կորցնում ենք մեր ինքնության իրավունքը, մեր արժանապատվությունը։